Այս ընթացքում ինչ ենք արել։ Հարուցվել է 63 վարչական վարույթ։ Դա բավական մեծ թիվ է, որովհետև տարվա համար նախատեսված էր 75-ը։ Այս 7 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության վարչական դատարանում քննված գործերի քանակը 18-ն է։ Հիմա զարմանալի բան պետք է ասեմ, այդ 18-ից 7-ի դեպքում մեր պահանջը բավարարվել է, իսկ 11-ը մերժվել տարբեր պատճառներով։ Ոչ մեր ներկայացրած իրավաչապության, իրավաչապ չլինելու հանգամանքով, այլ խնդիրներով։ Եվ ներկայացրել ենք նաև վերաքննիչ դատարան բողոք, երկու բողոք, երբ մերժվում է, մենք նաև հետամուտ ենք լինում, որ լեզվի մասին օրենքի պահանջները կատարվեն։ Սրանք գուցե տխուր թվան իբրև փաստեր, քիչ բան է ասում, սակայն ես կարևորում եմ այն հանգամանքը, որ մեր հասարակությունն իմանա, որ երկրում կա լեզվի կոմիտե, որը տարբեր հարցերով զբաղվում է, և այդ տեղ շատ կարևորում եմ լեզվի մասին օրենքի պահանջների կատարումը։ Զարմանալի բան է, Հայաստանում մեր տնտեսավարողները կարծես թե գործում են ոչ հայաստանցիների համար, այլ զբոսաշրջիկների։ Խախտումը ակնհայտ է, ասենք, մտնում եք սրճարան, ճաշարան և ձեզ բերում են ճաշացանկը օտար լեզվով, միայն օտար լեզվով։ Այնինչ Հայաստանի Հանրապետության լեզվի մասին օրենքն ասում է, որ նախ պիտի լինի հայերեն, որովհետև պետական լեզուն հայերենն է, և կարող է զուգակցվել այլ լեզուներով։ Հիմա մեր տնտեսավորողները այս դեպքում փաստաբան վարձելով և այլն փորձում են ապացուցել, որ գիտեք, զբոսաշրջիկը գալիս է, հայերեն չի հասկանում, բա հայաստանցիները, սա Հայաստանն է, այս երկրի պետական լեզուն հայերենն է, նա առաջնային է, գերակա է, դրանից հետո կարող են լինել այլ լեզուների զուգակցումներ, հստակ է, սա ձեր գործավարությունն է, ես պիտի դա հայերեն տեսնեմ, կամ էլ իրենց հաստատությունների, խանութների, ճաշարանների, չգիտեմ ինչերի գլխին տնկում են մեծ ցուցանակներ միայն օտարալեզու, էլ չեմ ասում այդ անունների անճաշակ լինելը և այլն, բայց դրանք հայերեն չեն և Հայաստանի քաղաքացին պիտի այդ լեզուն իմանա, որ հասկանա ինչի մասին է խոսքը։ Սա զարգացածության նշան չէ, մարդիկ սխալվում են, թե կարծում են իրենք արևմտյան դարձան, եվրոպացի դարձան և այլն։ Մենք ինքնատիպ ենք, հետաքրքիր ենք աշխարհին մեր լեզվով և մշակույթով, մեր տեսակով, այնինչ Հայաստանի Հանրապետությունը իր գրեթե միատար բնակչությամբ մեր տնտեսավորողները զարմանալի չակերտավոր լեզվական քաղաքականություն են վարում։ Հիմա էլ նոր մոդա է սկսվել, այդ մարդկանց պիտի ասել, գրում են իրենց կայքի հասցեն, օտար տառերով, չգիտեմ ինչ, .am, և քաղաքը եղեղված է այդպիսի ցուցանակներով, վահանակներով և այլն, ասում են ապրանքային նշան է, էլեկտրոնային հասցեն է և այլն։ Պիտի հորդորեմ, պահանջեմ, որ հարգեն լեզվի մասին օրենքը, մենք հետամուտ ենք լինելու այս հարցում ևս։ Մենք մեր երկրում մեզ օտար կամ անհարմար պիտի չզգանք։ Եվ նաև այդ մարդկանց ասեմ, որ կարող են իրենց այդ օտար տարերով, ոմանք ասում են, կայքի անունը ոնց կլինի հայերեն, շատ հանգիստ, ես հիմա ասում եմ իրենց, մտեք համացանց, գրեք լեզվի կոմիտե .hi, դուք կընկնեք մեր կայքի վրա, որի օտար անունը lancom.am է,
գրեք նախագահ կետ հայ, այդ մասին քարոզել ենք, 100 անգամ ասել ենք, դուք կընկնեք Հայաստանի Հանրապետության նախագահի կայք, կմտնեք։ Հիմա այնպես որ միամիտ չպետք է ձևանալ եւ օտարամոլության այդ շղարշը կամ պարանը, չէ, ինչ շղարշ, պարանը բերել, փաթաթել մեր վզին, խեղդել մեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որոնք ուզում են այստեղ մեր երկրում իրենց օտար չզգալ։